Ողջույն։ Այսօր ուզում եմ պատմել ձեզ մի բանի մասին, ինչը դեռևս ինձ անհանգստացնում է։ Մի քանի օր առաջ ես օգտվում էի Yandexից տուն հասնելու համար։ Երեկո էր, և ես մի փոքր հոգնած էի։ Սկզբում ամեն ինչ նորմալ էր թվում, բայց հետո վարորդի պահվածքը սկսեց փոխվել։ Նա սկսեց տալ շատ անձնական հարցեր, որոնք ինձ անհանգստացրին։ Ես փորձեցի խուսափել պատասխաններից, բայց նա շարունակում էր։ Հետո սկսեց անպատշաճ մեկնաբանություններ անել իմ արտաքինի մասին և ակնարկներ, որոնք ինձ ստիպեցին շատ անհարմար և անապահով զգալ։ Ես ուղղակի ուզում էի արագ հասնել իմ նշանակետին։ Երբ վերջապես իջա մեքենայից, ես շփոթված էի և վախեցած։ Ես մտածում էի, արդյոք սա ինձ թվաց, թե իրոք վարորդը իրեն անպատշաճ էր պահում։ Ես չգիտեի ինչ անել։ Իմ փորձը ինձ ցույց տվեց, որ նույնիսկ ամենասովորական իրավիճակներում մենք կարող ենք բախվել նման տհաճությունների։ Ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, որ նման դեպքերը անընդունելի են և որ մենք չպետք է լռենք։